չունի սպորտասեր ենք դեմ։ Արդական հաջողություններն ու հարազատ երկիրը լավագույն է ներկայացնելը, հպարտանալու առիթը թե մարզիկների և մարզիչների, թե ամբողջ ազգի համար։ Ծույլ թվականի հուլիսի 29-ից 30-ը Վրաստանի Բաթումի քաղաքում կայացավ պաուերլիֆտինգի սերտիֆիկատ երկրների գավաթի բացահարկությունը, որում գեր վստահ հանդես եկավ Հայաստանի ազգային հավաքականը։ Մասնակցելով աղջիկների և տղաների, պատանիների, մեծասակների, վետերանների և հաշմանդամների, եթե բոլոր տարեկային և քաշային խմբերում։ Մեր ազգային հավաքականը մրցաշարի ներկայացել էր Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի նախագահ, հավաքականի գլխավոր մարզիչ Գագիկ Սարյանի գլխավորությամբ։ Քարը ընթացավ բիցես պարկացեղում և ձգովարություններում։ 7 երկրների ավելի քան 200 մարզիկների պայքարում Հայաստանի պաուերլիֆտինգի ազգային հավաքականը վստահ առավելությամբ զբաղեցրեց թիմային առաջին հորիզոնականը։ Մեծ հպարտությամբ ձեզ ենք ներկայացնում մրցաշարում հայ մարզիկների լավագույն մոտեցումները։ Մաղթում ենք ձեզ հաղթական էմոցիաներով հաճելի դիտում։ Давай! Бай! Antit! Abres. Alala. Ama!
Хорошая надо. Ай, сверазна, пай, сер. Плюс. Браво, Алла. Браво. Сейчас ты хочешь мне? Ормазда орда. Hey!
Aşağı. İnan orası Suatya Gordus. Başın çıldırma. Başçıldırma orası çıldırma. Kompet yapma. Abi.
Bir tane yaşı var lan. Ma sbagliato,